Ինքան հարցեր կա անպատասխան, սկսած գերիներից, վերջացրած այդ հարցերը քննարկեն, թե չէ սրան ենք բերում, նրան ենք բերում, ճանապարհ ենք տալիս, հող ենք տալիս, հետո, հետո այդ հողերը, մի հատ հետ գնանք պատմությունը, մեր ազգի մեջ, դա միշտ էլ այն Facebook-ը որ գցում են, ծովից ծով Հայաստան, նկարները գցում են, չէ, քարտեզներով, ամեն ինչով։ Լավ է, ծովից ծովից դառել ենք մի բուռ։ Լավ է, այդ ինչ եղան մեր հողերը։ Մենք պետք է ունենանք պետականամետ ղեկավարություն։ Ես չգիտեմ ինչ է արվում, ամեն դեպքում գերիները կան, մնում են։ Ես չգիտեմ ինչ է կատարում, ես քաղաքականություն շատ հեռում արդեն, չեմ էլ ուզում էլ, դա իմ գործը չի, ամեն մարդ պետք է զբաղվի իր գործով։ Այսօր չեն հայտարարում, որ այսքան գերի է փոխանակվում, բերեցին, այսքանը եկան, որ տեսնենք, տեսնենք։ Ասենք թե ինչ որ մի բան էլ պահանջում ենք մենք։ Ես էլ դուրս եմ գալիս, մի հատ էլ դրոշակ եմ վերցնում ձեռս կամ մի հատ էլ պաստառ եմ վերցնում ձեռս, ես սենց եմ պահանջում։ Լսի ով ա մեզ նայում։ Միջանցքի հարցը նախ շատ է շահարկվում։ Միջանցք, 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 միջանցք։ Ես միշտ ինքս ինձ հարց եմ տալիս։ Բոլոր պետություններում, պետությունից պետություն գնում են։ Միջպետական ճանապարհ, երկաթուղի, չէ՞։ Տամոժնից, տամոժնի անցնում են։ Ես որ գնում եմ Ռուսաստան, անցնում եմ Վրաստանի սահմանը, ընդդից գնում եմ Ռուսաստան, չէ՞, միջանցք չի դա, չէ՞, ճանապարհ է։ Այդ ոնց ա, որ Սյունիքինը դառել ա միջանցք։ Ինչի, սա էլ թող տամոժնին դնեն, ուզում են գան անցնեն, գան, ստուգվեն։ Առանց վերահսկողության։ Ոչ, առանց վերահսկողության պապու տունը չի մտնում, որ առանց վերահսկողության։ Այ մեր կառավարության սխալը դա է, ես չգիտեմ իրանք ինչ են որոշում։ Բայց ճանապարհ, այո, միջպետական ճանապարհներ, ոնց որ ամբողջ աշխարհում է ընդունված տամոժնիով, ստուգվելով, անցնենք, դա ոնց ենք մենք գնում Ռուսաստան, քանի տեղ ստուգում են։ Նույնն էլ մեր բեռնատար մեքենաները, նույնն էլ ամեն մարդատարներ, բեռնատարներ ստուգում են, չէ՞։ Ինչու պետք է իրանք առանց դրա գան։ Պետական մակարդակով պետք է արվի ամեն ինչ։ Այսպես նստել խոսելը շատ սխալ է։ Պետական մենք ունենք պետություն, մեր պետությունը պետք է մտածի դրա մասին։ Բացի պատերազմ, ցավ, կորուստ, ես ուրիշ բան հլը որ չեմ տեսնում։ Մարդ կա ասում է, դե էս ինչ թոշակը բարձրացրեցին 1000, դա շատ քիչ բան է պետության համար։ Պետությունը պետք է պետություն լինի։ Պետք է պետության, պետք է բնակիչը, մարդը պետք է իրան պաշտպանված զգա իր պետության ներսում։ Իսկ պաշտպանված զգալու համար մենք պետք է ունենանք հզոր բանակ, որը չկա։ Մենք Մեղրիից վեր էինք կենում գնում, որ գնանք Ծիծեռնակաբերդ, մեր հարգանքի տուրքը մատուցենք, հիմա չես էլ կարողանում գնաս, վախենում էլ ես, որ գնաս, որտեղ այդ ցեղասպանություն բառն էլ ոնց որ օրակարգից հանվեց։ Դա նորմալ եք համարում, չէ՞, այնքան այդպես խեղդող բաներ կա, որ լռում ես, ասում ես, դե տեսնենք ինչ ա լինելու։ Բայց ինչ վերաբերում ա, որ րոպե մեկ ասում են, դուրս եկեք, ժողովուրդ, դուրս եկեք փողոց, դուրս գամ, ինչ անեմ, գլուխս կոտրե, կոպիտ ա դառնում։ Դուրս գամ, ինչ անեմ, ինձ ով ա լսելու, եւ իմ նման հարյուրն ոչ մեկն էլ չի լսելու։ Դա ինձ թվում ա ծրագիր ա, որ կատարվում ա։ Ես շատ հեռու եմ քաղաքականությունից, պարզապես ես որպես մարդ, սենց որ նայում եմ մեր ծովից ծով Հայաստանից բան չի մնում, շատ քիչ ա մնում։ Ես ինքս ինձ հարց եմ տալիս, ասում եմ, լավ, ինչի համար։ Եկել եմ ես, առանց թաքցնելու, ես եկել եմ այն եզրակացության, որ մենք պետականամետ այրեր կառավարություն երբևէ չենք ունեցել։ Մեր մոտ գործում ա ստամոքս, գրպան։ Այ էս ուղին ա գործում, գրպան, ստամոքս, գրպան, ստամոքս, վсё։ Դրա համար մենք էս ենք մնացել։ Կանք, էս ենք, ինչ կա։